Հայաստանի մայրաքաղաքը ոչ ավել, ոչ պակաս ուղիղ 2800 տարեկան է։ Երևանի մասին այս առասպելը հայերը հորինել են ապացուցելու համար, թե իբր իրենք Կովկասում բնիկ ժողովուրդ են։ Ամեն տարվա հոկտեմբերին, երբ նշում են հորինված տարեթիվը, հայերը հյուրերին պատմում են ուրարտական Էրեբունի ամրոցի մասին հեքիաթ, որից իբր սկսվում է Երևանի պատմությունը։ Պատմապան Ռիզվան Հուսեյնովը նշում է, որ հայկական կեղծարարությունները սկսեցին Երևանի շուրջ իրականացված պեղումների առաջին իսկ օրերից։ Ռուս պատմաբան Նիկոլսկին նկարագրում էր Երևանի նահանգում իրեն ներկայացված կեղծեպագիր քարը։ Նա գրում էր, որ այդ սեպագիր արձանագրությունը իրեն ցույց էր տվել մի հայ եկեղեցական, ով պնդում էր, թե սա հայկական սեպագիր է։ Այն ժամանակ ուրարտական մշակույթ հասկացությունը դեռ ձևավորված չէր, և հայ հոգևորականները փորձում էին հյուրացնել օտար պատմությունն ու մշակույթը։ Պատմաբանը նշում է, որ այն ժամանակ ողջ մերձավոր արևելքում և Կովկասում պեղումները մեծ թափ էին հավաքել։ Հայերը ձգտում էին հետ չմնալ այդ գործընթացից, նրանք փորձում էին հյուրացնել ողջ տարածաշրջանի պատմությունը։ Քաղաքի նկատմամբ սկսեցին հետաքրքրություն դրսևորել այն բանից հետո, երբ ամբողջովին ավերվեց Երևանի պատմական կենտրոնը, Երևանի բերդը, որովհետև Հայաստանի ղեկավարությունը հստակ գիտակցում էր, որ սա իրենց մշակույթը չէ, սա ադրբեջանցիների պատմությունն է, մշակույթն ու ճարտարապետությունն է։ Ադրբեջանցիներին այնտեղից վտարելուց հետո հայերը ձգտում էին ոչնչացնել ադրբեջանցիների հետ կապված ամեն ինչ։ Հայաստանում դրանով չբավարարվեցին, նրանք փորձում էին ավելի կշռելի մի բան հորինել, և ահա հայկական կողմը ցուցադրում է սեպագիր արձանագրություն, որը հնագետների կողմից հայտնաբերվել է նախորդ դարի 50-ական թվականներին։ 50-ը գադով նաչոսը նով էտապ ռասկոպոք։ 50-ական թվականներին սկսվեց Կարմիր բլուրում և այլ վայրերում պեղումների նոր փուլը, որտեղ հայտնաբերվել էին ուրարտական ամրոցի ավերակներ։ Շատ տարօրինակ է, որ այստեղ անմիջապես հայտնաբերվեց ուրարտական սեպագիր, որը, ինչպես նաև պատմաբան Նիկոլսկիի նկարագրած արձանագրությունը, ապշեցուցիչ կերպով նմանվում էին Հարգիշտի թագավորի 19-րդ դարում Թուրքիայի տարածքում ռուս պատմաբանների կողմից հայտնաբերված սեպագիր գրություններին, որոնք հետագայում տարօրինակ կերպով կորան, և ահա նման գրություններ հայտնաբերվում է Երևանի մոտակայքում։ Սեպագիր արձանագրության մեջ գրված էր իր բույնի, սակայն հայկական կողմը որոշեց այն նմանեցնել Երևանին և ընտրեց Էրեբունի անունը։ Օտար երկրյա պատմաբանները ծիծաղում են դրա վրա։ Այն, ինչ այսօր կոչվում է ուրարտական ամրոց, կառուցվել է խորհրդային տարիներին, այսինքն պեղումների ժամանակ այնտեղ հայտնաբերվեց պատի փոքրիկ հատվածներ, հետագայում կարմիր տուֆից պատեր կառուցեցին, ինչ-որ սֆինքսներ և այլ առասպելական կենդանիներ տեղադրեցին, որոնք իբր արտացոլում էին հին աշխարհի մշակույթը։ 1968 թվականին, երբ առաջին անգամ նշվում էր Էրեբունի քաղաքի 2780-ամյակը, խորհրդային պատմաբան Ադեմիկոս Մինցը զարմանքով հարցնում էր իր հայ գործընկերներից, թե ինչ կապ ունի սա Երևանի հետ։ Էրեբունին ստեղծվել է որպես այլընտրանք Երևանի ոչնչացված բերդին։ Սա միշտ խնդրահարույց թեմա է եղել Հայաստանի համար, և հայերը միշտ ձգտել են թաքցնել Երևանի ստեղծման իրական պատմությունը։